Երբևէ կպատկերացնեիք, որ Հայաստանի ազգային պատկերասրահում կախված կլինի գործող տնօրենի նկարը, մանուկ հասակում։ Պատկերացումներն այս դեպքում իրականություն են դարձել։ Պատկերասրահում կախված է տնօրեն Մարինա Հակոբյանի նկարը, որը նկարել է վերջինիս պապիկը՝ Գրիգոր Աղասյանը։ Իսկ կտավների ներքևում ցուցադրված է պապիկի շարժական թախտը։ Այսօր պատկերասրահում տեղի ունեցավ Մարինա Հակոբյանի մամուլի ասուլիսը։ Նա այս պաշտոնում առաջին անգամ էր մամուլի ասուլիսով հանդես գալիս։ Տնօրենի խոսքով վերջին 5 տարում թանգարանը փոխվել է թե տեսքով, թե բովանդակությամբ։ Վերանորոգման աշխատանքները իրականացվել են գլխավոր մասնաշենքի բոլոր 8 հարկերում։ Տեղադրվել են 5 նոր վերելակներ, ժամանակակից լուսային եւ տեսահսկման համակարգեր։ Ընդհանուր առմամբ վերանորոգվել է շուրջ 8000 քառակուսի մետր տարածք։ Այսօր արդեն ազգային պատկերասրահը քայլում է ժամանակի հետ։ Եթե մի երկու խոսքով փորձեմ ձևակերպել, մինչ վերանորոգումը մեր նախկին էքսպոզիցիան, նախկին ցուցադրությունը, որ այդ ժամանակվա համար լիարժեք տեղին էր, երբ մենք խոսում ենք փոփոխության մասին, ես շատ կուզեմ, որ բոլորս գիտակցենք, որ ժամանակն է թելադրում նաև փոփոխություն, եւ դա ոչ մի կերպ չի նշանակում, որ նախկին տարբերակը սխալ է եղել։ Դա եղել է տեղի այդ ժամանակաշրջանի համար, բայց այսօր դա արդեն ակtualական չէ։ Ժամանակավոր ցուցադրություններում կիրառվում են նորագույն տեխնոլոգիաներ, օրինակ VR ակնոցներ, որի միջոցով այցելուն կարող է դիտել եւ միևնույն ժամանակ ինքնուրույն կտավ նկարել։ Գրիգոր Աղասյանի ծննդյան 100-ամյակին է նվիրված, համավերությամբ նաև պապիկս է։ Եվ ցուցահանդեսի մասին երկու խոսք ասեմ, բայց այստեղ ես ուզեցի ինձ վկայել իրականության համար ենք գան, որովհետև ես դրա մասին խոսեցի ասուլիսի ընթացքում։ Ներառական ծրագրի շրջանակներում պատկերասրահում ստեղծվել են նաև խոսող եւ շոշափելի կտավներ, ինչպես նաև շոշափելի ճարտարապետություն տեսողական խնդիրներ ունեցող անձանց համար։ Տնօրենը տեղեկացրեց, որ տեխնիկական խնդիրների պատճառով ժամանակավորապես չգործող պատկերասրահի պաշտոնական կայքը արդեն պատրաստ է եւ շուտով հասանելի կլինի։ Հակոբյանը նշում է, որ պատկերասրահն անընդհատ փորձում է վերականգնել կտավները։ Այս աշխատանքների ընթացքում Մարտիրոս Սարյանի մեկ կտավի տակ հայտնաբերվել է եւս մեկ ստեղծագործություն եւ միայն 2025 թվականին վերականգնվել է շուրջ 800 արվեստի գործ։ Թանգարանն այժմ համագործակցում է նաև քրեակատարողական հիմնարկների հետ, քանի որ թանգարանը նույնպես հանդիսանում է կրթամշակույթի մի մաս։ Կրթելուն միտված հաստատություն է, ապա այս հիմնարկների հետ աշխատել եւ այս իրականությունների հետ աշխատելը կարող է շատ բան փոխել հետագայում։ Մարինա Հակոբյանը հավելեց նաև, որ պատկերասրահն այսօր համագործակցում է մի շարք երկրների հետ, որոնցից իր կողմից ամենասիրվածը Ֆրանսիայի հետ համագործակցությունն է։ Իրինա Ատանյան, Օրագիր Նյուզ։